Երգչուհի Սիլվա Հակոբյանը, ով հայկական շոու-բիզնեսի ամենակայացած կարիերա ստեղծած արտիստներից է, շատ տարիներ առաջ մասնակցել է երաժշտական մի մրցույթի, որի ժյուրիի կազմում են եղել հայկական շոու-բիզնեսի ամենահայտնի դեմքերը՝ Շուշան Պետրոսյանը, Հայկոն, Վարդուհի Վարդանյանը և այլք։ Սիլվան այդ մրցույթում զբաղեցրել էր Վերջին հորիզոնականը, զիջելով Սոնա Շարկեզյանի, Ռիփսիմե Հակոբյանի, Լանա Խաչատրյանին, Ռազմիկամյանին ու էլի 20 երգիչ երգչուհիների։ Այս մասին Սիլվան երբեք չի հիշում, երբ իր հարցազրույցներում սիրով պատմում է միջազգային մրցույթներում իր ունեցած հաջողությունների մասին, սակայն անհաջողությունների մասին նա խնդրում է լռել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։